Ինքներս ենք անում շուկայի տարողության գնահատում, գործընկերները իրենք եւս գալիս են եւ մի երկուսն էլ կա, որոնք ուղղակի ընթացքի մեջ են եւ բրենդի հետ պայմանավորվածության արդյունքում, այսպես ասած, չենք հայտարարում դրա մասին, խոսում ենք այն մասին միայն, որոնք որ ինքը բրենդը համաձայն է կամ ինչ որ մի փուլի ենք հասել, որ իրենք արդեն ենթադրաբար ամենայն հավանականությամբ գալու են եւ դրա մասին սկսում են խոսել։ Կա նաեւ այլ դեպքեր, երբ որ օրինակ ակտիվ օրինակ շուկայի հետազոտություն է հիմա իրականացվում խորքային, որպեսզի մեր շուկայի տարողությունը հասկանան, իրենց բրենդի հնարավորությունները, շահութաբերությունը, մեր ուրեմն հնարավոր, այսպես ասած, գնողունակությունը, գնողունակության չափը, այսինքն տարբեր ցուցանիշներ, որոնց արդյունքում այդ ընկերությունները կկարողանան գալ Հայաստան։ Այս առումով աշխատանքները կատարվում են տարբեր ձևաչափերով եւ հրապարակային եւ երբեմն նաեւ ոչ հրապարակային, բայց դա արդեն մասնավոր ընկերությունների ցանկությունն է։ Պարոն Բաբոյան, դուք ընկերությունների մասին եք արդեն խոսում, բայց ակնհայտ է, որ դեռևս բազմաթիվ դետալներ քննարկված չէ ճանապարհի հետ կապված։ Ինչպես եք դուք բանակցում մի բանի մասին, երբ որ սկիզբը դեռ չկա այդ ամենը։ Չէ, իրականում հայ-ամերիկյան համագործակցությունը ինքը միայն TRIPP-ի մասին չի, ինքը շատ ավելի լայն է։ Օրինակ, երբ որ շատ պատահական չէր, որ նաև օրեր առաջ 135, կարծեմ, միլիոն դոլարի ուրեմն վարկային համաձայնագիր ստորագրվեց Առաջին բանկի եւ Կոնտուր Գլոբալի միջև, եւ ըստ էության մեր լոկալ բանկը իրեն արդեն կարողանում է թույլ տալ ամերիկյան վերազգային կորպորացիային 145 135, հիմա կարծեմ 135 միլիոն դոլարի վարկ տրամադրել, որը մի կողմից կոնսոլիդացիա, այսինքն հիմա բանկ այնտեղ ուրեմն Կոնտուր Գլոբալը ուներ վարկեր, որոնց այդ վճարները երկրից դուրս էին գնում, մյուս կողմից էլ նոր ուրեմն ներդրումներ էր անում, հետևաբար նոր միջոցներ իրեն պետք, որը արդեն վերցրեց։ Այսինքն դա նույնպես իմ կարծիքով օգոստոս 8-ի իհարկե պրոցեսը մի փոքր ավելի շուտ էր սկսել, բայց այդ պրոցեսը բոլոր կողմերին եւ բանկին եւ Կոնտուր Գլոբալին վստահություն էր հաղորդել, որ միանշանակ պետք է անելու արագ հենց օգոստոսի 8-ից հետո, եւ ես կարծում եմ, որ մենք ապագայում ամերիկյան տնտեսության, ամերիկյան ապրանքանիշերի եւ ամերիկյան ներդրումների ավելի մեծ ներկայություն եւ շունչ կզգանք Հայաստանում։ Մի մտահոգություն կա, որ ամերիկյան ընկերությունների անվան տակ այստեղ ոչ թե ամերիկյան ընկերություններ են լինելու, այլ լինելու են թուրք, ադրբեջանական ֆինանսական միջոցներ եւ ընկերություններ։ Ես չգիտեմ ինչ մտահոգությունն է, բայց օրինակ թուրքական ընկերություններ Հայաստանում դեռ կան 2012-13 թվականներից, ընդ որում դրանք ուղղակի Հայաստանի, օրինակ նույն հագուստի մանրածախ առևտրի ցանցում մի քանի բրենդների ապրանքանիշերի տեսքով ներկայացված են, ընդ որում մեկի դեպքում շատ ուղղակի, այսինքն ոչ թե պես միջնորդավորված, այլ շատ ուղղակի եւ ուղղակի եւ ես իրականում ողջունում եմ այդ ներդրումները, որովհետեւ ցանկացած խաղաղություն, եթե ցանկացած խաղաղություն հարևանների միջև, եթե չամրապնդվի ֆինանսական ներդրումներով, այսինքն եթե մենք ուզում ենք կայուն խաղաղություն տարածաշրջանում, կարող են իրենք եւս այսպես ընկերություն։ Այդպես ձեր ասածը այդպես չի, այսինքն ձեր ասածը ճիշտ չի, բայց օրինակ ես շատ նորմալ եմ համարում, որ Հայաստանում օրինակ խաղաղության հաստատման պարագայում սահմանները բացելուց հետո օրինակ ինչու ոչ ներդրումներ գան, այդ թվում նաև թուրքական, մենք էլ գնանք այնտեղ ներդրումներ անենք։ Եթե ձեզ թվում է, որ հակառակ պարագայում մենք կարող ենք ունենալ կենսունակ պետություն, ապա նայեք մեր նախորդ, մեր պետության նախորդ 3 տասնամյակների պատմությունը։ Մենք Թուրքիայում ինչ կարող ենք ներդնել ըստ ձեզ։ Առումով ձեզ համար խնդիր չէ, որ թուրքական ընկերություն լինի, որովհետև երրորդ ընկերություն Ոչ, դուք ոչ, դուք նորից հիմա ինչ որ տեքստեր եք ասում, հետո կտրեք այդ հատվածը, ցույց տաք, ասում եք ոչ, սխալ եք ասում, այդպիսի բան չկա։ TRIPP-ի մասով մեր գործակցությունը միայն եւ միայն Միացյալ Նահանգների հետ է։ Պարոն Պապյան, Իսկ ինչ վերաբերում է նրան, որ օրինակ կարող է որ ինչ որ մի հյուրանոց բացվել, ենթադրենք Հայաստանում որևէ երկրի, ասենք օրինակ թուրքական բրենդի, կարող է բացվել, ինչի չի կարող, ինչի կարա բանա, կներեք էլի, դուք ասացիք այդ բրենդի անունը։ 2012 թվին ինքը կարա Հայաստանում բացվի, 2026 թվականին այն մյուսը չի կարա։ Չէ, ես այն կոնտեքստում էի հարցը տալիս, պարոն, մի րոպե, հարցս այն կոնտեքստում է, որ դուք ինչ-որ հա հագուստի հետ կապված խանութ եք մատնանշում, բայց ճանապարհը ռազմավարական Ասում եմ ճանապարհի հետ որևէ երկիր գործ չունի, ճանապարհի հետ գործ ունեն Հայաստանը եւ Միացյալ Նահանգները։ Այս հարցը սևով սպիտակի վրա գրված է թղթի վրա եւ այլ բան հնարավոր չի, այլ բան անհրաժեշտ էլ չի, այլ բան չի էլ լինելու։ Պարոն Պապոյան, Հայաստանը ինչ կարող է ներդնել Թուրքիա։ Լայնության մասին չի խոսվում այդ ճանապարհի, ինչու չի ասում, թե որքան լայնություն է ունենալու, եւ բացի այդ Ռոբերտ Քոչարյանն ասում էր, որ ավելի երկար պետք է լինի այդ ճանապարհը, գնա Երազ, նաեւ Ռուսաստան, Ադրբեջան, որպեսզի արդյունավետ լինի Հայաստանի համար եւ ոչ թե դուրս գա, որ միայն ադրբեջանցիներն են օգտվում։ Բայց ով է ասել, որ այդպես չի։ Դե 43 կիլոմետրից ավել ասում է երկար պետք է լինի, դուք ասում եք Քոչարյանը որտեղից է վերցրել, որ այդպես չի։ Դե թրիփի չափը 43, 43, մի մեծ քարտեզ դրել էր դիմացը եւ ասում էր։ Դե մի մեծ քարտեզ էլ դուք դրեք, դե դիմացը տեսեք, որ այդպես չի։ Պարոն Պապոյան, կասեք, Հովիկ Աղազարյանն էր ասում, որ եթե Երազ Ջուլֆա, օրինակ, Նախիջևանով ճանապարհը չբացվի, դա չի լինելու ապաշրջափակում։ Երասխից մինչև Նախիջևան այդ երկաթուղու կտորը մի կիլոմետրանոց փոքր հատված է։ Դա գործարկելու համար կա, դիտարկվում են, հնարավոր է ինչ-որ առաջարկ լինի Միացյալ Նահանգների, որ եթե իսկապես Հայաստանի տարածաշրջանով եք հետաքրքրված, դա անպայման գործարկվելու է։ Ինչ եք կարծում, կարող է այն 40 քանի կիլոմետրը սարքենք, այդ մի կիլոմետրը չէ։ Իսկ լայնության մասով։ Ես ուղղակի ձեր հարցը չեմ հասկանում, էլի։ Ասում եմ, լայնությունը ինչքան է լինելու։ Երկարությունը 42 կիլոմետր է, լայնությունը։ Ասենք, որ ասեմ 11 մետր 17 սանտիմետր, դա դες ինչ է տալու։ Կամ ասենք 18 մետր 26 սանտիմետր։ Իսկ որ չեք ասում, դա, իսկ որ չեք ասում, դա ինչ է տալիս։ Իսկ հաստությունը ասֆալտի ինչքան է լինելու։ 4 սանտիմետր թե 6։ Իսկ ինչ է ներդնելու Հայաստանը Թուրքիայում, պարոն այս այս տեսախցիկի ռեզոլյուցիան ինչքան է, ես ասենք Ժորժ ջան, եկեք լավ, ձեր հարցերով, ձեր հարցերով, ձեր հարցերով մենք մի ճանապարհ չենք տալիս, մենք ճանապարհ ենք կառուցում Հայաստանի Հանրապետություն։ Դա Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքն է, դա մեր ճանապարհն է, մեր։ Պարոն Պապոյան, դուք ասիք, եթե խաղաղություն լինի, սահմանները բացեն, երկուստեք ներդրումներ կլինեն։ Հայաստանը ինչ ներդրումներ կարող է անել Թուրքիայում։ Հայաստանը որ ոլորտում։ Հայաստանը ներդրումներ, ես չեմ կարծում, որ մեր խնդիրն է, որպեսզի մենք նենց անենք, որ ներդրումներ անենք, մեր խնդիրն է, որ մեր ապրանքները կարողանանք վաճառել Թուրքիայում, սա մեկ, այսինքն էքսպորտ ունենանք այնտեղ, եւ երկրորդը օգտագործենք թուրքական նավահանգիստների եւ թուրքական ճանապարհների պոտենցիալը եւ այդ պոտենցիալի միջոցով մեր ապրանքները արտաքին աշխարհ երբ որ մենք հասցնենք, դրանք կլինեն շատ ավելի մրցունակ, քանի որ թուրքական նավահանգիստներով Միջերկրական ծով դուրս գալը մոտավորապես երևի 3 անգամ ավելի կարճ է, եւ որը էականորեն ազդում է տրանսպորտային ծախսերի վրա եւ հետեւաբար ապրանքների մրցունակության վրա, եւ իհարկե նաեւ օգտագործելով թուրքական ցամաքային եւ ծովային հնարավորությունները, նավահանգիստներ, ճանապարհներ, Հայաստան ներմուծվող ապրանքների գները էականորեն իջեցնել եւ դրանով նաեւ ուրեմն բնականաբար եթե որևէ որոշակի ապրանքներ գան Հայաստան շատ ավելի քիչ տրանսպորտային ծախսերով, դա հնարավորություն կտա մեզ, շատ տրամաբանական է, այստեղ ունենալ շատ ավելի մրցակցային միջավայր, այդ թվում գնանկում տեղի ունենա եւ բայց չկա մի ապրանք, որով կարելի է ներդրում անել։ Կա արդեն Թրամփի ուղու նախագիծը կա, թե ոչ։ Ես ծանոթ չեմ նախագծին որպես այդպես։ Այսինքն կառուցման աշխատանքները գործնականում այսպես չեն սկսվել, չէ՞։ Այդ ընկերությունները, որ դուք ասացիք, Դե դրանք ուսումնասիրությունների փուլում են։ Տեսեք, հիմա նայեք, մենք ես այն ինչ որ ասում եմ, դա այդ չի նշանակում, որ մենք այդքան սպասելու ենք, չէ՞, բայց չի կարա օրինակ այսօր որոշվի, որ մենք օրինակ ճանապարհ ենք կառուցում, վաղը դրա պրոցեսը սկսի, չէ՞, ինքը ուսումնասիրություն կա, ընկերությունները գալիս են, ֆինանսավորման պայմաններ, նախագիծ, տեղանքին ծանոթացում եւ ինձ թվում է ավելի կոմպետենտ մարդիկ կան, ավելի կոմպետենտ մարդիկ կան, որոնք որ կասեն, ես նման տեխնիկական հարցերի չեմ տիրապետում։ ԱՊՀ նիստում պարոն Պապոյանը, Պուտինի եւ Փաշինյանի Հայ-ամերիկյան ընկերությունը արդեն ձևավորվել է։ Ես նման տեղեկություն չունեմ։ Պարոն Պապյան, ԱՊՀ նիստում Պուտինի եւ Փաշինյանի միջեւ այսպես է տարաձայնությունը ԵԱՏՄ շրջանառության հետ կապված, թվերի հետ կապված, ինչու է այդպես, ըստ էության անկում է գրանցվել այդպես այդ շրջանառության մեջ։ Մենք հիշում ենք, որ ընդդիմությունը անընդհատ դեռ 2 տարի էս վերջին անընդհատ ահազանգում էր, որ այս թվերը այդ ուռճացված են, այսինքն Հայաստանում էական տնտեսական ներդրումների արդյունքում չի այդ շրջանառությունը ավելացել, դուք հակադարձում էիք, որ դա այսպես սեփականաշնորհում էր իշխանությունը իրեն։ Հիմա հասկանում ենք, որ նույն ոսկու այսպես շրջանառության ավտոմեքենաների հետ կապված ակնհայտ ընկել է այսպես ոսկին։ Այս դեպքում ճիշտ էր ընդդիմությունը, երբ ասում էր, որ այդ թվերը ուռճացված է, որով իշխանությունը այսպես ասած գլուխ էր գովում։ Որ թիվը ուռճացված էր, թիվը 11-12 միլիարդից դարձել է թիվը թիվ էր, ոսկու շրջանառություն էր տեղի ունենում, որից ես անցած տարի էլ եմ ասել, նախանցած տարի էլ եմ ասել, այս տարի էլ եմ ասել։ Հայաստանը չունի ոչ մի օգուտ։ Հիմա այդ թիվը 0 էլ դառնա, մեր տնտեսական աճի վրա դրա ազդեցությունը մոտ 0-ի է, այդ թիվը դառնա 100 անգամ շատ, այդ դրա ազդեցությունը մեր տնտեսական աճի վրա մոտ 0-ի է, որովհետև դա մի բան էր, այսինքն այդ պրոդուկտը գալիս էր Հայաստան, դες գնում էր մեկ այլ երկիր։ Ինքը ֆորմալ առումով, վիճակագրական առումով թիվ է։ Ռուսաստանի համար արդյունք է էական, որովհետև ինքը բան է արտահանում։ Էմիրատների համար արդյունք է, որովհետև ինքը ստանում է։ Մեր համար ինքը ընդամենը վիճակագրական թիվ է։ Դրա համար որ ասում են արտահանում ներմուծումը, արտահանում չէր շահում ինչ որ ոչ մի ինչ է շահել, որ մի երկու հոգի բան մաքսային հայտարարագիր կարող է լրացնում էին, մեկն էլ բան էր Զվարթնոցից բերում էին այնտեղ են Փարաքարում մի հատ տեղ կար, այդ արանքում էլ հիշում եք, որ այդ 3 կիլոմետրի վրա մի հատ էլ գողություն տեղի ունեցավ։ Այդ էր, այդ ընթացքում ծախսված բենզինն է մեկ էլ երևի եղել։ Իսկ թվերի հետ կապված այդ անհամաձայնությունը Նիկոլ Փաշինյանը ասեց։ Եկել իհարկե որոշ տեղափոխողներ կարող է իրենց եկամուտներ են ստացել, որոնք որ ազդել են տնտեսության վրա, որոնք որ տնտեսության վրա ունեցել են զրոյին մոտ ազդեցություն, իրենց անձնական կյանքի վրա որոշակի ազդեցություն ունեցել են, բայց իրանք այդ մեծ շրջանառության մեջ այնքան փոքր բաներ են, որոնք որ ընդհանուր հանրային բարիքի վրա սահմանափակ ազդեցություն են ունեցել։ Դա կարող է մեկը դրա հետևանքով ռեստորան է մի հատ բացել, օրինակ, եւ դա ինչ որ անուղղակի արդյունք ունեցել է, բայց մեծ հաշվով տնտեսության վրա ինքը տենց տեսանելի որևէ արդյունք չի ունեցել։ Իսկ թվերի հետ կապված այդ անհամաձայնությունը, այս 4 միլիարդ, 9 միլիարդ, տեսեք, Նիկոլ Փաշինյանը ասեց 4 միլիարդ, հետո դուք հրապարակեցիք վիճակագրական ծառայությունով, որ 4 միլիարդ։ Ինչու է Ռուսաստանի նախագահը ասում, որ ավելին է, քանի որ դրանից առաջ էլ, երբ Նիկոլ Փաշինյանը մեկնել էր Մոսկվա այդ ատոմայինի հետ կապված հանդիպմանը, Վլադիմիր Պուտինը ասեց 11 միլիարդ եւ այնտեղ չառարկեց Նիկոլ Փաշինյանը, որ 11 միլիարդ չի, այլ 9 միլիարդ է ընդհանուր առևտրաշրջանառությունը։ Գործընկերներ։ Այսինքն Հայաստանն ու Ռուսաստանը տարբեր Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետության ազգային վիճակագրական ծառայությունը հրապարակում է թվեր ընդունված մեթոդաբանությամբ արդեն 30 քանի տարի է։ Հիմա թե որտեղ ինչպես են հաշվում, ես չեմ կարող ասել, կամ ինչ թվեր որտեղ ինչ կա։ Ես մենք այլ բան չենք էլ կարող հրապարակել։ Եթե վիճակագրական ծառայությունը ասի 1 միլիարդ է, պիտի ասենք 1 միլիարդ է, ասի 11 է, կասենք 11 է։ Նայել ենք, տեսել ենք, չգիտեմ, 9 է, ասել ենք 9 է։ Չի կարող սխալվել վիճակագրական Վիճակագրական ծառայությունը հարցրեք։ Սև կասա կա, Մի քանի միլիարդի մասին է։ Սև կասայի թվեր։ Ես այդպիսի բաներից չեմ հասկանում, այդ երևի դուք հասկանում եք, դրա համար այդպիսի հարցեր եք գալի, ես չգիտեմ։ Մի հարց է ոլորտի հետ կապված։ Ֆերմերները ահազանգում են, որ ամբողջ Հայաստանում դաբաղ է տարածված, այս Այդպիսի բան գոյություն Ինչի՞։ Այսինքն չկա նման բան։ Գոյություն չկա։